Ադրբեջանի աջակցելու Թուրքիայի պատրաստակամությունը ցայտուն կերպով արտահայտվում է ռազմական ոլորտում։ Հուլիսյան մարտերից հետո Ադրբեջանի ագրեսիվ գործողություններն ամենաբարձր մակարդակով աջակցող թուրքի եղբայրները արդեն անցել են ռազմական բացահայտ աջակցության։ Համենայն դեպս այդ մասին պնդում են սիրիական լրատվամիջոցները։ Ասում են, որ մեր ցեղասպան հարևանը սիրիական ընդդիմության մաս կազմող Սիրիայի ազատ բանակի զինված խմբավորումների գրոհայիններին ուղարկել է կրտսեր եղբոր մոտ Հայաստանի դեմ ռազմական գործողություններին աջակցելու նպատակով։ Այս տեղեկությանն արձագանքել էր Հայաստանի Հանրապետության արտգործնախարարությունը։ ԱԳՆ մամուլի խոսնակ Աննա Նաղդալյանը ասել էր, որ ճշտում են դրա իսկությունը։ Այս տեղեկությունը իսկապես մտահոգիչ է եւ մենք ճշտում ենք դրա իսկությունը։ Նման վտանգի հավանականություն կա հաշվի առնելով հատկապես Ադրբեջանի կրոնական ծայրահեղականներին ներգրավելու, ինչպես նաեւ Թուրքիայի այլ տարածաշրջաններ ահաբեկիչներ մատակարարելու փորձառությունը։ Ուստի մենք շատ զգայունությամբ ենք վերաբերում նման հարցերի։ Հիմա արդեն, երբ արտգործնախարար Զորաբ Մնացականյանը պաշտոնական այցով Եգիպտոսում է, մեր արտաքին գերատեսչությունը որոշ տեղեկություններ ճշտել է։ Իհարկե, մենք ականատես ենք լինում նրանց կողմից ռազմական ուտակման փորձերի, մենք տեղեկություններ ենք ստանում օտար երկրի ահաբեկի զինարների օգտագործման մասին, որոնք տեղափոխվել են Ադրբեջան կամ գուցե արդեն տեղափոխվել են։ Մենք ականատես ենք լինում մեծ ռազմական ներկայության, ռազմական ամրապնդման։ Այս ամենը հենց այն գործողություններ են, որոնք խաթարում են տարածաշրջանում խաղաղությանը եւ կայունությանն ուղված ջանքերը։ Մնացականյանի խոսքով մենք ականատես ենք լինում ազդեցության տարածման այս քաղաքականության արևելյան միջերկրականից մինչեւ հյուսիսային Աֆրիկա եւ մերձավոր արևելք, ինչպես նաեւ հարավային Կովկաս։ Նմանօրինակ քաղաքականությունը ամենևին էլ ողջունելի չէ։ Մենք վճռական ենք մեր պաշտպանության մեջ եւ մենք վճռական ենք շխտելու ուժի դրսևորման ագրեսիվ եւ ապակայունացնող բնույթի ցանկացած քաղաքականություն, որն ուղղված է ազդեցության տարածման, որն իր էությամբ ագրեսիվ է եւ ապակայունացնող։ Ըստ սիրիական աղբյուրների, Թուրքիան այնքան վճռական է տրամադրված, որ վարձկաններից յուրաքանչյուրին ամսական $3,500 է վճարում, իսկ նրանց հավաքագրում է 3 քաղաքում գործող հավաքագրման կետերից։